Georgian. Eser merafere dersiza berelle di ameninche. Ay bas. Ameninche vorka eserva dermçam marta etkan danjan koftrolanko. Artı yerisi mararatın var. Օգնությունը բերեց հասցրեցտեղ, որ մեր տղաներին հարցնենք, սիրուն, ակուրատի կապենք, ամեն ձեր ոտից գնում, ոչ որ ես գնում։ Սախնորը, ամեն։ Մասկով, բանով, ամեն ինչով։ Ուրեմ, այսօրվանից մեր ընկերը դառնում է մեր պատվավոր անդամը, շնորհավորում եմ ուղղությամբ փոխանցել։ Շնորհակալություն ասեմ, այս է մի ամենափոքրիկ բանն, որ մենք կարող ենք ձեզ անել։ Մենք ձեզանով հպարտանում ենք։ Իմացեք, որ ամեն ձև ձեր մեջքին կայնացենք։ Ու մենք ձեզանից առողջություն ենք ցանկանում ու մենակ հաղթանակ ձեր ցավը տանեմ։ Մենք էլ ինչքան կարող ենք այսպես փոքրիկ բանով ձեր կողքին լինենք։ Մեր հայ ժողովրդին օգնենք, այս պատերազմը վերջացնենք ու հաղթենք։ Կամանդիր ջան, ձեզանից սաղի շնորհակալություն։ Մենք էլ ձեզանից ենք շնորհակալ։ Մենք շատ հպարտանում ենք ձեզանով, իրոքից էմոցիաներ էլ տեղ չկա, ուղղակի խոնարհվում եմ ձեր առաջ ես։ Ապրեք, Արազ ջան, մենք շատ շնորհակալություն բոլորիս։